Երիտասարդների մոտ աշխարհում շատ տարածված է այս օրերին, ու կարծում եմ միշտ եղել հիմա առավել շատ է երիտասարդները, երբ որ երիտասարդները այսպիսի մի խոսք են ասում, կյանքի իմաստը չեմ գտնում, դատարկ է ամեն ինչ։ Ինչքան մարդիկ կան, որ ուրախ դեմքով են, Instagram-ի մեջ ունեն շատ գեղեցիկ նկարներ, առավոտյան սուրճով, երեկոյան սրճարանում նստած, հիմնականում Instagram-ում բոլորը երջանիկ են սեներ, շատ երջանիկ են, եւ կյանքը այդպես երջանիկ է թվում, դա շատ լավ է, դա չի հարցը, բայց երիտասարդների մոտ շատ ամենահաճախ պատահող արտահայտություններից մեկը սա է, ես կյանքի իմաստը չեմ տեսնում, դատարկ ամեն ինչ, ունայն ամեն ինչ եւ այլն։ Սեներ, ինչի են երիտասարդները այսպես ասում, որտեվ դա բնական է։ Օրինակի համար բնական է, երբ որ մարդը ծառավ է։ Երբ որ մարդը ծառավ է եւ զգում է ջրի կարիք, դա բնական է, ես երեք էլ ասեցի, դա դիվային չի։ Եվ չես կարող օրինակի համար աղոթքով այդ մարդուն ազատագրես այդ վիճակից, ասես, արի քո համար աղոթենք, չես մարդուն ինչքան ես աղոթ պիտի ջուր խմի։ Որովհետեւ իր մոտ այս բնական կարիքը կա, ինքը պիտի ջուր խմի, որպեսզի այդ հարցը լուծվի, հա։ Ճիշտ նույն ձևի մարդու կյանքի մեջ նաեւ բնական է, երբ որ Աստծո բացակայությունը կա, երբ որ մարդը չունի Աստծուն, սա մարդու հոգու համար առաջի պահանջն է սեներ։ Մարդու համար պարտադիր է Աստծո ներկայությունը։ Երբ որ երիտասարդը, հատկապես երիտասարդը, ինչ եմ ասում հենց երիտասարդը, գիտեք, մեծ տարիքում մարդիկ սկսում են ապրել հանուն ինչ-որ բաների։ Հանուն էս ինչի, հանուն երեխու, հանուն ամուսնու, հանուն ծնողի, հանուն։ Այս հանունները մարդուն դրդում է լիքը բաներ անելու, բայց երիտասարդի մոտ այս հանունը շատ քիչ է։ Հանուն ինչի։ Հանուն ինչի, ում, մերոնք լավ են, հա, ասենք չկա, երեխեքս ուր է, երեխեքս կնիկս, ուր է կնիկս, մարդս ուր է, չկա, այսինքն չկա այդ հանունը եւ շատ ժամանակ կոտրվում է, հասկանում եք, հատկապես գիտեք ով որ ինչ որ ձեռբերումներ ա ունենում, հասկանում էսի ունենամ, ունենում ա, մեկի տեսնում հա ինչ, որովհետեւ սա բնական կարիք է, առանց Աստծո մարդու մոտ առաջանում է այս բնական քաղցը եւ այս կարիքը, որովհետեւ միայն Աստված կարա բավարարի մարդու քաղցը եւ մարդու կարիքը, որը միայն Աստծո ներկայությունով է լցվում։ Չունեցավ մարդը Աստծուն, նա պարզապես փորձելու է տարբեր բաների մեջ փնտրի, բայց ուզում եմ ձեզ ասեմ, սա որպես իգիտություն կամ որպես հիշեցում ամեն մեկիս, որ մարդկանց մոտ, հատկապես երիտասարդների մոտ, սա շատ տարածված է, կյանքի իմաստը, կյանքի նպատակը եւ այլն, չեմ տեսնում, կրկնում եմ, սա բնական է, որովհետեւ մարդը կյանքը նախատեսված չէր առանց Աստծո սեներ։ Կյանքը ստեղծված եւ նախատեսված չէր առանց Աստծո, որովհետեւ Աստված երբ որ մարդուն ստեղծեց, համար առաջի բանը, որ մարդու համար ստեղծել էր, Եդեմի պարտեզն էր ստեղծել։ Աստվածաշնչում գրված է, որ Աստված Եդեմում մի պարտեզ տնկեց։ Այսինքն ոնց։ Եդեմի մեջ պարտեզ տնկեց։ Ուզում եմ սրանով ասեմ, որ Եդեմը չէր ընդհանրեն այդ այգին, այլ Եդեմը միջավայր էր եւ Աստված այդ միջավայրի մեջ տնկեց պարտեզ, այ բնություն, գեղեցիկ ծառեր ըտե տնկեց, բայց առաջի բանը, որ Աստված ստեղծել էր մարդու համար, որ մարդուն դնի, այդ միջավայրի անունը Եդեմ էր, ձկան համար միջավայրը ջուրն էր, բնության համար հողն էր, մարդու համար միջավայրը Եդեմն էր, որը Եդեմ նշանակում է Աստծո ներկայությունը, եւ քանի որ մարդը Աստծո ներկայության մեջ չի, նա անընդհատ այդ քաղցը զգալու այդ պահանջը մարդը միշտ ուզում է Աստծուն, միշտ դատարկություն է զգում, միշտ դատարկությունը իմաստը չի գտնում, որտեղ ոչ ուտելը, ոչ խմելը, ոչ է սերիալի մեջի դեղին սոկը ծովում պարկած չի կարողանում մարդուն օգնի, որ մարդը բավարարված զգա։ Համաձայն եք թե չէ։ Հալելույա։ Փառք Հիսուսին սիրներ։ Ինչի եմ սա ասում։ Սա ուզում եմ ասեմ մեզ եւ նաեւ ովքեր մեզ լսում են, մարդը ստեղծված է լինելու եւ ապրելու Աստծո հետ սիրներ։ Համաձայն եք թե չէ։ Աստված օրհնի բոլորից սիրներ։